Գիտես թե ով ես դու ու թե ով ենք մենք սիրելիներս Սա Տիրոջ կատարած գործը հետևանքով է Գիտեք փարիսեցիները մտածում են իրանք կներեք ես բարես համար Էլի հայրեն լավ բառա որտեվ կրուտոյ Իրանք կրուտոյ են Իրանք արդար են Իրանք դեմք են Որովհետև իրանք արդար են մեր արդարությունը մեր գործերով մեր օրենքը պահելով ու Հիսուսը գիտեք իրանց ինչ ասեց տղեր կացինը ծառի արմատինա էսի Հիսուսը ձեզ չասեց սա փարիսեցիներին ասեց Հիսուսը գիտեք որ ծառի Հիսուս ասում է ծառը բարի արեք ու պտուղը բարի կլինի ու ինքը քեզ բարի արեց քո էությունը փոխեց Ու կացինը այ հենց այդ փարիսեցիական էության այ այդ ծառը որ ես արդար եմ իմ գործերով ծառի հոգինա ու այդ ծառը կտրված պիտի լինի որպեսզի դու հասկանաս որ քո արդարությունը Հիսուսի գործերով է Հիսուսի գործերից է ոչ թե քո գործերից է Ո՞վ ես դու դու ընտրված ես նա քեզ ընտրեց դու քեզ չընտրեցիր նա քեզ ընտրեց Ոսե դուք ինձ ընտրեցիք, Տեր ասում է, ես ձեզ ընտրեցի։ Այսօր հասարակ բաներից եմ խոսելու, բայց Աստվածաշնչյան հիմքերից եմ խոսելու։ Գիտեք, Աստծո խոսքի մեջ ամեն ինչ պարզ է։ Տերը չի բարդացրել ու խճճել։ Մարդն է բարդացնում ու խճճում։ Բայց ամեն ինչ պարզ է։ Նա է քեզ ընտրել։ Ու նա քեզ չընտրեց, որ քեզ դժոխք տանի։ Հով Արտուրը շատ է սիրում ես ասի, լսել եք, աստված մեզ չընտրեց, որ հետո դժոխք տանի։ Աստված մեզ ընտրեց, որ փրկի, ոչ թե դժոխք տանի։ Նա քեզ ընտրեց։ Գիտեք, մի օր կարդում եմ ես ավետարանը, երբ որ հասա այնտեղին, որ մի մարդ թանկագին մարգարիտներ է որոնում, ինք մի օր գտնում է այս մարգարիտը, ուրախանում, ամեն ինչ որ ունի տալիս է, որ այս մարգարիտը գտնի, Ու Տեր ասես դու միշտ այդ խոսքը սխալ ես հասկացել։ Ես եմ քեզ որոնել, ես եմ քեզ ընտրել, ես եմ քեզ գտել, ու ես ամեն ինչ տվել եմ, որ քեզ ունենամ։ Ես իմ կյանքն եմ տվել Հիսուսը կասի, ես իմ որդուն եմ տվել Հայրը կասի։ Դու թանկարժեք ես իմ համար, որտեվ ես ընտրել եմ քեզ։ Ո՞վ կարա քեզ իմ ձեռքից վերցնի։ Ոչ ոք։ Նա քեզ ընտրեց։ Երկրորդ նա քեզ փրկեց ամեն եթե ես չհասնեմ խոսքերը ասեմ դու գրում ես չէ գաղատացիս 1:15-16 բայց երբ աստված բարեհաճեց հասկանում ես աստված բարեհաճել լավ ես խոսքը կարդամ հետո իմ օր որովայնից ընտրի որ իր շնորհքի միջոցով կանչելա հայտնելու իր որդուն իմ միջոցով, որպեսի նրան հեթանոսների մեջ ավետարան եմ, այն ժամանակ ես անմիջապես, որև է մեկից խոր չհարցրեցի, բայց երբ աստված բարեհաճեց իմ մոր որովայնից ինձ ընտրել, աստված բարեհաճելա քո մոր որովայնից քեզ ընտրի, աստված բարեհաճելա, Քեզ մեջի վաստակես Աստծո բարեհաճությունը, Աստված արդեն քեզ բարեհաճել է, Աստված արդեն լավ է տրամադրված քո հանդեպ։ Իմ աղջիկը չի գալիս տուն ինչ որ սիրուն շորերով, հյուսած մազերով իմ առած այնպես բաներ անում, որ ես իրան բարեհաճեմ։ Արդեն ինքը իմ աղջիկն է, ես իրան բարեհաճել եմ։ Աստված բարեհաճեց ու այդ բարեհաճության հետևանքով ինքը քեզ ընտրեց։ Երկրորդ նա մեզ փրկեց։ Տիմոթեոս 1:9 Աստված քեզ ընտրեց ու Աստված քեզ փրկեց։ Դու ընդունեցիր այդ փրկությունը։ Դու ունես այդ սաղավարտը փրկության։ Դու փրկված ես, դու սաղավարտը ունես։ Ապրի այդ փրկության մեջ։ Ապրի այդ փրկության մեջ, փրկությունը մի փոքր ինչ-որ բան չի, ինչ-որ զարդ չի սիրելիս, մենք փոքրացրել ենք փրկությունը, ասրել ենք մի զարդի աստիճանի, փրկությունը շատ ավելի մեծ է, փրկությունը ոչ թե այն է ինչ դու ունես, այլ դու փրկության մեջ ես, եվ դու ունես փրկությունը, եվ դու այդ փրկության մեջ ես, Եվ ես ունեմ իմ տունը, եւ ես այդ տան մեջ եմ։
Հալելույա։ Ես չեմ կարա գործնեմ իմ տունը, չի մանա, վայ ես իմ տունը կործրեց ես, ոնց եղավ։ Վայելին դու քո փրկությունը, ապրի այդ փրկության մեջ, օգտագործի այդ փրկությունը, Ֆիլիպեցի 2:12, գործածեք, օգտագործեք, ոչ թե գործեք, սխալ բառը ընտրե թարգմանիչը, գործածեք, օգտագործեք ձեր փրկությունը, հալելույա, հալելույա, ամեն, ամեն, միշտ հայտնություններ ստացեք դուք, բաց եղեք, բաց եղեք, Աստուտան մեջ գիտեք, չէ, որ միշտ հաց կա, գիտեք Տերը ինձ, ասեմ մի միջայլոց Արսենի Բերանով, Արսենը ասենց խոսում էր, հետո գնաց ու Տերը ինձ խոսաց, ասեց, ուտելիքը շատանալուց ժողովրդը շատանում է, ասեց, միշտ դուր ուտելիք, միշտ մաքուր ուտելիք, ու կտեսնես, թե ոնց է եկեղեցին աճում, հալելույա, պտտվի հետև, սա դրա հետևանքն է, նայի, ուտելիք կա, մաքուր ուտելիք սնունդ, ժողովրդը գալիս է, հալելույա, դու փրկված ես, Աստված քեզ փրկել է, դու փրկվածի մեկն ես, փրկվածի մեկը, գիտես դու ով ես, դու փրկված ես, գիտես դու ով ես, դու ընտրված ես, որ փրկեց մեզ և սուրբ կոչումով կանչեց, որ ըստ մեր գործերի, ոչ թե ըստ մեր գործերի, այլ իր կամքի ու շնորհքի, որ Քրիստոս Հիսուսի մեջ տրվեց հավիտենական ժամանակներից առաջ, հալելույա, նա քեզ սրբացրեց, հալելույա, նա քեզ ընտրեց, նա քեզ փրկեց, նա քեզ սրբացրեց, դու սուրբ ես, դու առանցնացված ես, հալելույա, դու կասես բա Աստուխոս կասմա թող սուրբը ավելի սրբվի, այո Աստուխոս կասմա թող սուրբը ավելի սրբվի, չի կարա պիղծ ավելի սրբվի, չի կարա անարդար ավելի սրբվի, կարա միայն սուրբը ավելի սրբվի, դու կարաս ասես, ով ես կարամ ավելի սուրբ լինեմ, իհարկե, որովհետև դու սուրբ ես, այ եթե դու սուրբ չլիներ, դու չէր կարա ավելի սուրբ լիներ, ասա ամեն, սրբությունը նպատակ չի, սրբությունը միջոց է, շատ քրիստոնյաներ սրբությունը իրանց կյանքում սարքել են նպատակ, մեր վերջնակետ, վերջնակետ, նպատակը Հիսուսին նման լինելն է, մենք կանչված ենք Հիսուսին նման լինելու, մենք կանչված ենք Հիսուսի հետ փոխհարաբերության, սրբությունը միջոց է, Աստված մեզ կանչել է Հիսուսին նման լինելու, առաջի Կորինթացից 1-ին, մենք կանչված ենք Հիսուսի պես լինելու, և այս միջոցով, որովհետև մենք սուրբ ենք, մենք նմանվում ենք Հիսուսին, սա շատ կարևոր է, որ դու հասկանաս, իսկ Աստծո շնորհքը քեզ տրված է, որպեսզի դու կարողանաս սուրբ լինես, օրենքով ոչ ոք սուրբ չի դարել, ջանքով ոչ ոք սուրբ չի դարել, այլ շնորհքով, հալելույա, չորորդը, նա մեզ արդարացրեց սիրելիներս, սրբության հետ կապված Եբրայեցից 1:2-3 խոսքերն է, նա մեզ տվեց իր արդարությունը, եթե միայն դու կարողանաս հասկանաս ինչա, ես խնդրում եմ, 3 հոգի եկեք բեմ, 4 հոգի, եկեք երեխեք, եկեք բեմ, եկեք կանգնենք ստեղ, Գագոն էլ ա գալիս, Գագոն 4-ն ա, եկեք ու Գագոն, նայեք, Գագիկ, հիմի նա ինչ ես անում, դու կանգնինք դեղ, կակրաս սև շորով ես, եկեք ստեղ, ուզում եմ ձեզ ցույց տամ ինչ ասա, դու արի ես կողմը, մատը դու տնգի սենց, չէ, դու չէ, դու մարդ ես, դու մարդ ես, դու Աստվածն ես, օրինակը, դու Սատանան, ինքը, նայեք, ինքը դատապարտողն է, ինքը դատապարտում է,
Ինքը հանցանք է գտել, ինքը դատապարտում է, Աստված արդարացնողն է, խոսքը օրենքը ասում է, կամ մեղք, պիտի մեղքի վարձքը ինչ է, մահ, կամ մեղք, ուրեմն կամ մահ, հիմա մեղադրողը մեղադրում է, կամ մեղադրյալ, կա երկու հոգի մեղադրյալ, հին ուխտի մեղադրյալը ու նոր ուխտի մեղադրյալը, ու Աստված որպեսզի արդարացնի, պետք է ինչ-որ բան կատարվի, հիմա հին ուխտում կամ մեղադրանք կամ մեղք ու Աստված ներում է, եթե կա ներում, ապա կհանցանք, սա իրավաբանական տերմին է, ներում, հանցանք, արդարացում, արդարություն, ուրեմն կհանցանք, Աստված տեսնում է հանցանքը, որ կհանցանք, տեսնում է մեղքը ու ներում է, այսինքն այդ մեղքը մաքրվում է, որովհետև կար թափած արյուն, հին ուխտում տրվեց պատվիրանները, որպիսի պատվիրանների միջոցով մարդը դառնա արդար, նույնիսկ հին ուխտում պատվիրանները ոչ ոք չպահեց, ոչ ոք պատվիրանները պահելով չդառավ արդար, դրա համար պետք էր, որ թափվեր արյուն, կենթանու արյունը, որ այդ արյունը կծածկեր Աստծո աչքերից մարդու մեղքերը, ու ինչ կկատարվեր, Աստծու ողորմության աշվին այս մարդը կներվի, դու ձերդ պայ, դու մեղադրողն ես, եթե կան ներում, դա նշանոգմա, որ դատավորը, որպես դատավոր տեսավ հանցանքը դատարանում, ես տեսա հանցանքը, որ ես մարդ ես հանցանքը գործելա, ես ներեցի, դատավորը ներեց, կան ներում, ուրեմը կա հանցանք, հանցանքը չենք համարում, ներում ենք, ինքը ներվեց, սա հին ուխտն է, գնանստի տղաս, հիմա, նոր ուխտում, Աստված մեզ արդար համարեց, արդարացվեց, ինչ տերմին ասա, սա նշանակում է, Աստված գործը քննեց, դատավորը գործը քննեց, մատդ պայ, կամ մեղադրանք, ինքը մեղք է գործել, դատավորը այս գործը քննեց, ու մեղադրյալին արդարացրեց, ինչ ա նշանակում սա, Եվ որ կա մեղադրանք մեղադրյալի վրա ու գործը քննվում է, դատավոր արդարացումը սա նշանակում է, ինքը մեղադրյալի վրա հանցանք չտեսավ, հանցանք չտեսավ դատավորը, ինքը արդարացրեց, ինքը իրա վրա հանցանք չգտավ, հասկանում եք, դատարանում քննվում է Վազգեն Ղարիբյանի գործը, ու դատավորը քննում է գործը, ասում է, ես արդարացում եմ իրան, ես հանցանք չեմ տեսնում, ինչքան էլ մեղադրյալը մեղադրի, դատավորը հանցանք չի տեսնում, ես մարդը արդար է, ես մարդը մեղ չի գործ է, ինչի եք շարանում ես մարդու վրա, կներեք իմ բարերով եմ ասում, ինչի իրա վրա դատավորը հանցանք չգտավ սիրելիներս, գիտեք, որտեղ իր հանցանքը դատավորի տղայի վրա է, ում անունը Հիսուս Քրիստոսը, որովհետև եկավ Հիսուսը ու այս հանցանքները վերցրեց իր վրա, ասում է, նա մեր մեղքերը իր մարմնում, Հիսուսը իր վրա վերցրեց մեր մեղքերը, դրա համար իր վրա էլ մեղք չկա, ու ինքը արդար է, ամեն, ու ինքը ինչի արդար, որովհետև Հիսուսի արդարությունն է իր վրա, ամեն, Սա շատ կարևոր է, որ դու հասկանաս ինչ արդարությունը, դու դատարանում քո գործը քննվեց և դու արդար ես, քո վրա մեղք չկա, քո մեղքերը Հիսուսի վրա են, հալելույա, շնորհակալություն շատ, երեխիկ ջան, շատ շնորհակալություն, քո մեղքերը Հիսուսի վրա են, ու դու արդար ես, դու կարող ես ավելի սուրբ լինել, սուրբը թող ավելի սրբվի, բայց դու ավելի արդար չես կարող լինել, որտև դու ունես Հիսուսի արդարությունը, դրանից արդար էլ չի լինում, նորից եմ ուզում ասեմ, ինչքան որ դու արդար ես, քեզանից արդար էլ չի լինում, էլ չկա տեղ դու ունես Հիսուսի արդարությունը, ամեն, դժվարա ընդունել սիրելիներս, դա քո գործերից չի, դու ընդունել ես Հիսուսի արդարությունը հավատքով, դա պարգև է, Հռոմեացիների 5-րդ գլխի 17-րդ խոսքը ասում է, որ սա պարգև է քո համար, սա Աստված նվիրել է, բայց սրա համար մեծ գին ա վճարվել, հալելույա։